Քաղաքացիական հզոր երթը սկսվեց Ազատության հրապարակից, անցավ Մաշտոցի պողոտայով ու ավարտվեց Միասնիկյանի արձանի մոտ։ 2.5 կիլոմետր ձգվող այս ճանապարհը որպես քայլերթի ուղի պատահական չէր ընտրված։ 11 տարի առաջ հենց այս վայրերում տեղի ունեցած բախումների հետևանքով ավարտվեց 10 մարդու կյանք։ Երկուազարութի գարունը Երևանում սկսվեց այրյան բորվա իշխանությունը ապորինի ուժ գիրարեց խաղաղ ցուցարարների նկատմամբ։ Վերհիշելով անցած, այսպես սկսեց իր ուղերձը վարչապետ Փաշինյանը մարտի 1-ի առավոտյան։ Ուղիղ եթերում դիմելով քաղաքացիներին նա հստակ շեշտադրեց. Վերադարձ անցյալի բարքերին չի լինելու։ 2019 թվականի մարտի 1-ին ուզում եմ հստակ արձանագրել, որ վերադարձ անցյալի բարքերին ու հարաբերություններին չի կարող լինել։ Հայաստանը չի վերադառնալու կոռուպցիայի, քաղաքական հետապնդումների, քաղաքական բռնությունների, իրավունքների արհամարման ու ոտնահարման, ամենաթողության ու լկտիության ժամանակներին։ Անկախությունից ի վեր երկրում հաստատված հենց այդ արատավոր երևույթները պատճառ դարձան, որ մարտի 1 լինի, վարչապետը հայտարարեց։ 2008 թվականին իշխող վերնախավի գործողություններն ամենևին ուղված չէին առանձին վերցրած անհատի ու ուժի դեմ, այլ բռնության հիմնական թիրախը Հայաստանի Հանրապետության քաղաքացին էր, նրա իրավունքը, արժանապատվությունն ու ազատությունը։ Մարտի 1-ի զոհերից յուրաքանչյուրի վրա արձակված կրակոցը մեզնից յուրաքանչյուրի վրա արձակված կրակոց է, ընդգծեց Փաշինյանն ու պետության անունից ներողություն խնդրեց։ Ներողություն եմ խնդրում 2008 թվականի մարտի 1-ի բոլոր զոհերից, անկախությունից ի վեր Հայաստանում տեղի ունեցած բոլոր քաղաքական սպանությունների զոհերից, քաղաքական հետապնդման ենթարկված բոլոր քաղաքացիներից ու քաղաքական ուժերից։ Ներողություն եմ խնդրում նաև Հայաստանում տեղի ունեցած բոլոր ընտրակեղծիքների, իշխանության վերնախավի կողմից կազմակերպված և համակարգված ապօրինությունների, կոռուպցիայի, քաղաքական սպանությունների համար, արձանագրելով, որ բռնությունով հարցեր լուծելու էջը փակված է Հայաստանում, և այսպես եմ ընկալում քաղաքացիների կողմից մեզ տրված վստահության քվեն։ 10 զոհի հիշատակին հարգանքի տուրք մատուցելուց զատ քայլերթով վճռական ոչ ասվեց բռնություններին, անարդարության ու իրավունքների ոտնահարմանը։ Ոչին միացան հազարավոր քաղաքացիներ, Ազատության հրապարակը բազմամարդ էր, երթը նույնպես։ Ես չեմ կարծում, որ այդ տղաների մայրերը կհանգստանան մեր երթը տեսնելու, երբեք նրանք այս երթով չեն հանգստանա, բայց այդ մենք իրավունք չունենք մոռանալ։ Արդարությունը անպայման կհաղթի և կդատապարտվեն նրանք, ովքեր որ պատասխանատու են այս ոչրագործության դեմ։ Երթը նշանակում է, որ հիշում ենք 10 տարի ինչի հաստափություն ենք ապրել, այսօր հույս ունենք։ Այդ ում պատճառով զոհվան մարդիկ, ում հրամանով, ում նախաձեռնությամբ, նրանք պետք է պատժվեն օրենքի ամենախստակույն ձևով։ Հիշատակի օրը Փաշինյանը բավարարվեց միայն ուղերձով ու երթի ամբողջ ընթացքում քայլեց առանց մեկնաբանության։ Խոսեցին սակայն բարձրաստիճան մյուս պաշտոնյաները, շեշտելով, երթը հայ ժողովրդի միասնության խորհրդանիշն է, իսկ գործի ամբողջական բացահայտումն այլևս անշրջելի է։ Կարող եմ ասել միայն, որ որևէ քաղաքական խոչընդոտ իրավապահ համակարգի օրինական գործունեության համար չկա։ Գլխավոր դասը այն է, որ որևիցե իշխանություն, այլևս Հայաստանի Հանրապետությունում, որևիցե ուժ չգործադրի քաղաքացու համար։ Թավշյա հեղափոխությունից հետո վերաբացված գործով մեղադրանք առաջադրվեց նախկին 6 բարձրաստիճան պաշտոնյայի։ Մեղադրյալների բնորոշմամբ սա քաղաքական հետապնդում է, բայց մարտի 1-ի դեպքերի մասնակիցները վստահ են, 10 տարի գործը կոծկվել էր։ Նոր փաստեր են բացահայտվում։ Բացահայտվում են նաև այդ պարտակման և կոչման հետ կապված ապացույցների կեղծման փաստերը։ Այս ամեն ինչը ցույց է տալիս, որ վերջապես իրապահ մարմինները ճիշտ ուղու վրա են և զբաղված են ճշմարտության բացահայտմամբ։ Հայազգային կոնգրեսի առաջնորդ, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը երեկ չմասնակցեց մարտի 1-ի տարելիցի միջոցառմանը։ Չմասնակցեց նաև երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Խորհրդարանի ընդդիմությունն էլ Միասնիկյանի արձանի մոտ ծաղիկներ խոնարեց կեսօրին։ Ցավը վիշտ է եղել, որը դա ասենք այսօր բոլորը դա հիշատակում են, գալիս են, ցավակցում են, որ դա այդպիսի բաներ երբեք ու երբեք չկրկնվեն։ Այսօրվա ձևավորված քաղաքական համակարգը այնպիսին է, որ այլևս եւ այս փոփոխությունների ուժով այլևս երբևէ ես գտնում եմ, որ մարտի 1 ունենալ հնարավոր չէ։ Մարտի 1-ի վաղ առավոտյան Միասնիկյանի արձանի մոտ հարգանքի տուրք մատուցեց նաև երկրի նախագահը։ Արմեն Սարգսյանի խոնարհած ծաղիկներ նորվա առաջին ծաղիկներն էին, իսկ 2019-ի գարունը առաջին հեղափոխականը 11 տարվա ընդմիջումից հետո։
Անուշ Մուրադյան, Վաչագան Պետրոսյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։